Այս տարի Լրանում է հավաքական անվտանգության մասին պայմանագրի ստորագրման 30-ամյակը եւ հավաքական անվտանգության մասին պայմանագրի կազմակերպության 20-ամյակը։ Կառույցում Հայաստանի նախագահությունը համընկավ այս հոբելյանական տարվա հետ։ Մեր երկիրն այն ստանձնեց 2021 թվականի սեպտեմբերին Դուշանբեում կայացած ՀԱՊ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանից հետո։ Պաշտոնական Երևանը իր նախագահության 1 տարվա համար հրճակել է նաեւ հստակ առաջնահերթություններ, որոնց ուղղությամբ ցուցաբերում է ակտիվ նախաձեռնողականություն։ ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության առաջնահերթությունները վերաբերում են կազմակերպության գործունեության տարբեր ոլորտների, դրանք են արտաքին քաղաքականության ոլորտը, պաշտպանության ոլորտը, սպառնալիքների հակազդման ոլորտին։ Հայաստանի հրճակած առաջնահերթությունները մշտապես ուշադրության կենտրոնում են կառույցի շրջանակում կազմակերպվող տարբեր մակարդակի նիստերի եւ հանդիպումների ընթացքում։ Երևանում օրեր առաջ կայացած ՀԱՊԿ անդամպետությունների արտգործնախարարների խորհրդի նիստը նույնպես բացառություն չէր։ Նեղ կազմով, այնուհետև ընդլայնված ձևաչափով տեղի ունեցած քննարկումների ընթացքում քննարկվել են իրադրության զարգացման միտումները միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության ոլորտներում եւ դրանց ազդեցությունն անդամ պետությունների անվտանգության վրա։ Հայկական կողմի առաջնահերթությունների շարքում առանցքային կարևորություն ունի կառույցի ճգնաժամային արձագանքի մեխանիզմների կատարելագործման հարցը։ Մենք շոշափել ենք ճգնաժամային արձագանքի մեխանիզմների կատարելագործման հարցը, ինչը, ինչպես գիտեք, ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության առաջնահերթություններից է։ Հունվար ամսին կազմակերպությունը ճիշտ ժամանակին արձագանքեց Ղազախստանում տեղի ունեցած իրադարձություններին, բայց մինչ օրս բաց է մնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ադրբեջանական զորքերի ներխուժման հետ կապված հարցը, որը սկսվել է 2021 թվականի մայիսին։ ՀԱՊԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչի խոսքով Հայաստանի պաշտպանության նախարար ՀԱՊԿ պաշտպանության նախարարների խորհրդի նախագահ Սուրեն Պապիկյանի կողմից արդեն հաստատվել է ճգնաժամային արձագանքման կատարելագործման ուղված միջոցառումների հստակ ծրագիր։ Անդամ երկրների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները պարբերաբար քննարկումներ են ունենում ծրագրի դրույթների կյանքի կոչման, հավաքական անվտանգության տարածաշրջանում անվտանգային մարտահրավերների ու սպառնալիքների եւ դրանց չեզոքացման եղանակների վերաբերյալ։ Հայաստանի նախագահության առաջնահերթությունների իրագործման համար ամենօրյա աշխատանք է տարվում գործընկերպետությունների ՀԱՊԿ քարտուղարության հետ, վստահեցնում է Բիագովը, ընդգծելով, բոլոր ուղություններով արձանագրվել են փաստացի արդյունքներ եւ նախագահության առաջին հատվածը կարելի է արդյունավետ որակել։ Հուսով ենք, որ երկրորդ նախագահության պայմանական երկրորդ կեսի ժամանակ մենք կիրականացնենք մեր համար ընդգծված բոլոր խնդիրները, որը մենք կարող ենք իրագործել նախագահության ընթացքում։ Գրանցված արդյունքներով հայկական կողմը չի պատրաստվում սահմանափակվել, նշում է կառույցում Հայաստանի մշտական և լիազոր ներկայացուցիչը, առջևում մեծ ծավալի աշխատանք կկատարելու։ Այս տարվա 4-րդ եռամսյակում Հայաստանում կկայանան ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստը անդամ երկրների ղեկավարների մասնակցությամբ, ինչպես նաև ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների, պաշտպանության նախարարների խորհուրդների և անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի նիստերը։ Մերի Եգորյան, Արտակ Ղևոնդյան, Լուրեր, Մոսկվա։